Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 56 Անի փոխել է խնդրի պահանջը, իսկ դու փոխիր խնդրի պայմանը։ Մայրիկը խնձորի համար վճարեց 350 դրամ, իսկ տանձի համար 420 դրամ։ Ընդհանրո՞վ քան դրամ վճարեց մայրիկը խնձորի ու տանձի համար։ Ահա Աննայի կազմած խնդիրը։ Մայրիկը խնձորի համար վճարեց 350 դրամ, իսկ տանձի համար 420 դրամ։ Որքան դրամ Ավելի վճարեց Մայրիկը տանձի համար։ Եկեք կազմենք մեր խնդիրը։ Մայրիկը խնձորի համար վճարեց 500 դրամ, իսկ տանձի համար 220 դրամ։ Որքան դրամ ավելի վճարեց Մայրիկը տանձի համար։ Պատասխան 332։ Առաջարկիր տարբեր պահանջներ եւ լուծի ստացված խնդիրները։ Մրցույթում արան vastakets 20 միավոր, իսկ հայկը 2 անգամ ավելի։ Քանի միավոր vastakets Hayk-ը։ 20-ը անգամ 2-ը կլինի խնդրի պատասխանը։ Hayk-ը գնաց 3 կիլոգրամ լոլիկ եւ 2 կիլոգրամ վարունգ։ 1 կիլոգրամ լոլիկն արժա 300 դրամ, իսկ 1 կիլոգրամ վարունգը 250 դրամ։ Որքան դրամ ծախսեց Hayk-ը։ Նախ կկատարենք բազմապատկման գործողությունները. 3 անգամ 300, ապա երկրորդ հարցով 2 անգամ 250։ Իս կերտ հարցով ստացված պատասխանները կգումարենք իրար։ Բաժություն 333։ Ունի արդյոք քնթինը pakas կամ ավելորտ տվյալներ։ Հայկը, Արամն ու Արան միասին ունեն 900 գրամ։ Որքան գրամ ունի Արան, եթե Հայկն ունի 200 գրամ։ Խնդրի մեջ pakas տվյալ կա։ Խոսվում է Հայկի եւ Արայի ունեցած գումարների մասին, սակայն մենք չգիտենք թե որքան ունի Արամը, հետեւաբար չենք կարող գտնել թե որքան ունի Արան։ Կարոն, Գագիկն ու Աշոտը միասին ունեն 800 դրամ։ Որքան դրամ ունի Կարոն, եթե Գագիկն ու Աշոտը միասին ունեն 460 դրամ։ Այս խնդրում պակաս տվյալներ չկան։ Այս խնդրում պակաս տվյալներ չկան, որովհետև մենք կարող ենք դրաների ունեցած ընդհանուր գումարից հանել Գագիկի եւ Աշոտի ունեցած գումարը եւ իմանալ թե որքան դրամ ունի Կարոն։ 800-ից կհանենք 460 եւ կիմանանք պատասխանը։ Սոնան ունի 300 դրամ, Անին 250, իսկ Անին ու Աննան միասին 700 դրամ։ Որքան դրամ ունեն Սոնան, Անին ու Աննան միասին։ Նախ եկեք parzենք թե Աննան որքան ունի։ Քանի որ Անին ու Աննան միասին ունեն 700, եւ մենք գիտենք, որ Անին ունի 250, հետեւաբար առաջին հարցով 700-ից կհանենք 250 եւ կիմանանք, որ Անան ունի 450 դրամ։ Երկրորդ հարցով կկատարենք գումարման գործողություն. 300-ին գումարած 250 գումարած 450։ Կամ կարող ենք չկատարել այդ գործողությունները եւ միանգամից 300-ին գումարենք 700, որովհետև խնդրում կան ավել տվյալներ։ Վարժություն 334։ Օգտագործելով աղյուսակում վերված որոշ տվյալներ, կազմեք խնդիրներ եւ առաջադրի դասարանին։ Աղյուսակում տրված է. մրգի տեսակը՝ 1 հատի արժեքը, 2 հատի արժեքը, 3 հատի արժեքը։ Եկեք կազմենք խնդիրներ։ Մայրիկը գնաց 2 կիլոգրամ տանձ եւ 2 կիլոգրամ խնձոր։ Որքան դրամ ծախսեց Մայրիկը, եթե նա 2 կիլոգրամ խնձորի համար տվեց 140 դրամ, իսկ տանձի 1 կիլոգրամն արժեր 80 դրամ։ Հայրիկը գնաց 3 կիլոգրամ դեղձ եւ դրա համար վճարեց 900 դրամ։ Որքան արժեր դեղձի 1 կիլոգրամը։ Կարող եք կազմել խնդիրները տարբեր եղանակներով։ Օրինակը գրված է հաջորդ էջի վրա։ Հայկը գնաց 2 տանձ եւ 2 նուր։ Որքան վճարեց Հայկ այդ գնումների համար, եթե 1 տանձնաժե 80 դրամ, իսկ 3 կնուրը 900 դրամ։ Բարձություն 335։ Արան ունի 540 դրամ։ Եթե նա 50 դրամ տա Հայկին, նրանք կունենան հավասար քանակությամբ դրամ։ Որքան դրամ ունի Հայկը։ 540-ից կհանեն 50։ Թղաների մոտ եղած գումարները կհավասարվեն գդառնա յուրաքանչյուրի մոտ 490: <a>Ապա այդ 490-ից ց Dartial կհանեն 50, որպեսի իմանանք թե որքան գումար կա Հայկի մոտ: Սոնան ունի 650 դրամ: Եթե նա Աննայից վերցնի 20 դրամ, նրանք կունենան հավասար քանակությամբ դրամ: Որքան դրամ ունի Աննան? Dartial նույն ձևով պետք է լուծենք: 650-ին կգումարենք 20, որպեսի իմանանք որքան Դրամ կլինի աղջիկներից յուրաքանչյուրի մոտ, կստանանք 670, ապա 675-ը գումարենք եւս 1.20, որով պես իմանանք, թե որքան գումար ունեն աննան։ Աշոտն ունի 700 դրամ։ Եթե նա 20 դրամ տա Կարենին եւ 50 արային, ապա երեքն էլ կունենան հավասար քանակությամբ դրամ։ Որքան դրամ ունեն Կարենն ու Արան։ Նախ կգումարենք 20-ին 50, կստանանք 70։ Ապա 630-ից կհանենք 20 եւ կիմանանք, որ Կարենն ուներ 610 դրամ, դարձյալ 630-ից կհանենք 50 եւ կիմանանք արայի մոտ եղած գումարի քանակը։